պայմանական նշան ունեն, պատահաբար ես իմացա։ Մատները դու այսպես արա, բայց իմացիր գաղտնիք է դա։ Նրանք ձեզ փոխանցում են ջերմ ողջույններն իրենց, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ-շատ մեծ, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ-շատ մեծ, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ-շատ մեծ։ Ջուտիկը։ Օ, ջուտակովը նախաճաշ է պատրաստում։ Միայն թե նման ջերմաստիճանում ձվերը չեն եփվի։ Այդ ի՞նչ ես անում։ Այս սահմանագծից բարձր չի կարելի տաքացնել ձվերը։ Ինչու՞։ Ճտերին կկործանես։ Ինչ ճտեր։ Դե գոնե գիտես, թե սա ինչ է։ Կարծում էի ձվաեփարան է։ Ինչ ձվաեփարան։ Ուրեմն այսպես, ես արգելում եմ քեզ մոտենալ այս սարքին։ Հասկացա՞ր։ Հասկացա, հասկացա։ Լեդոս, իսկ սա ինչ սարք է։ Սա թղսամեքենա է, ինկուբատոր։ Որպեսզի ձվից ճուտիկ դուրս գա, թղսկանը երկար ժամանակ պետք է նստի դրա վրա իր ջերմությամբ տաքացնելու համար։ Թղսամեքենան դա մի սարք է, որը փոխարինում է ապագա ճուտիկների մայրիկին։ Դրա մեջ միշտ տաք է, ինչպես հավի թևի տակ, սակայն տոթ չէ։ Թղսամեքենան նույնիսկ շուռ է տալիս ձվերը, որպեսզի դրանք տաքանան բոլոր կողմերից։ Թղսամեքենայում ծնված ճուտիկները ոչնչով չեն տարբերվում սովորական ճուտիկներից։ Հայեր։ Ինչ։ Այնքան սոսկալի ամպրոպ է, արի միասին վախենանք։ Իսկ ես չեմ վախենում։ Ես նույնպես, ես կատակեցի։ Ինչ ես կարծում, ճուտիկները վախենում են։ Վայ, Մասյա։ Օհո, այդ հարված էր։ Նույնիսկ էլեկտրականությունն անջատվեց։ Ոյ, թղսամեքենան անջատվեց։ Եվ ջերմաստիճանն էլ իջնում է։ Իսկ դա վտանգավոր է ճուտիկների համար։ Կարծում եմ, այո, այստեղ ցուրտ է։ Վայ, ինչ ենք անելու, դե դուսն էլ չկա։ Ճուտիկներին կփրկենք ինքներս։ Նոլիկ, բաց արա դռնակը։ Օգնիր։ Չեմ կարող։ Դե դուս արգելել է ինձ մոտենալ թղսամեքենային։ Մեկ անգամ էլ փորձիր։ Չեմ կարողանում։ Ես էլ չեմ կարող։ Ճուտիկները կսատկեն։ Ահ, ինչ լինում է, թող լինի։ Միայն թե չմատնես ինձ դեդուսին։ Չեմ մատնի։ Ահ! Ուռա! Վաղ է ուռա գոռալ։ Իսկ սա ինչի համար է։ Ճուտիկներին մոմով կտաքացնենք։ Հզոր է։ Իսկ այժմ կարելի է գոռալ ուռա։ Հիմա այո։ Դիդիշ։ Ճնճղուկները, բադերը, արագիլները, ջայլամները, բոլոր թռչունները ձու են ածում և թուխս նստում։ Եվ ոչ միայն թռչունները, ձվադրմամբ են բազմանում նաև օձերը, կոկորդիլոսներն ու կրիաները։ Իրենց ձագուկներին պահպանելու համար ձվերը նրանք թաքցնում են ամենամեկուսի վայրերում՝ թփերի, ժայռերի ճեղքվածքների, ավազի մեջ։ Ի դեպ, ձկնկիթը նույնպես մանրագույն ձվիկներ են, միայն թե առանց կճեպի։ Ձկնկիթից ծնվում է մանրաձուկը, որը հետո մեծանում, մեծ ձուկ է դառնում։ Իսկ գորտի ձուխպից ծնվում է շերեփուկը, որը ժամանակի ընթացքում դառնում է փոքրիկ գորտ։ Իսկ լսել եք դինոզավրերի մասին։ Միլիոնավոր տարիներ առաջ ապրած այդ հսկայական մողեսները նույնպես ծնվում էին ձվերից։ Իսկ ինչու էլեկտրականություն չկա։ Երևի անջատվել է ամպրոպի պատճառով։ Դա աղետ է։ Թղսամեքենաս։ Ինչ որ մեկը մոմ է վառել։ Ախ, ջերմաստիճանը նորմայի սահմաններում է։ Ապա մի խոստովանեք, սա ում ձեռքի գործն է։ Նոլիկ, չմատնես։ Այդ ես եմ։ Միայն դու։ Ես։ Իհարկե, չէ՞ որ ինձ չի կարելի։ Իհարկե, չէ՞ որ նրան չի կարելի։ Ասում ես միայնակ։ Ապրես։ Դու փրկել ես ճուտիկներին։ Հերոս։ Ահա, Ֆայր, օրինակ վերցրու։ Նոլիկ, հայտնում եմ քեզ շնորհակալություն։ Բարեկամներ, սկսվեց։ Դե լավ, Ֆայր, դու էլ մոտեցիր։ Թույլատրում եմ։ Ճուտիկը։ Ինչ լավիկն է։ Դեղնուկ է։ Ուղղակի հրաշք է։ Ֆայր։ Ինչ։ Ախր այդ դու ես փրկել նրան։ Ֆիդիշ։ Բոլորը։